Նա լսել է համ Բեթհովենին, համ Բախին, համ էլ Արամ Իլիչին։ Իսկ հիմա նրան լսում են ուրիշները։ Մեր այսօրվա գլխավոր հերոսն է Արա Գևորգյանը։ Եկել եմ արդեն Արցախի դուդուկն ա մոտել, Ջիվանը չկա։ Սկսեցի դուդուկի պարտիան ես նվագել, հետո վարպետ ուր էիր չեկար։ Արա ասում ա, տամեն Աշոտ Ղազարյանն ասել, այնքան լավ էր անեկդոտները պատմում։ Հանդերձարանում նստած Աշոտին էինք լսում։ I can't live if it was without you. I can't give, I can't give anymore. Բեմից ինձ ասաց, Լևոն, հարայ, այդ հոգևորականը եկել է, ասում, չէ, ինձ բան չեն ասել, չի եկել, ասում եմ, բայց ինչ անեմ, ասում է, ով պիտի ասեցի, դու, ու արա սկսեց, հայր մեր, որ երկինք։ Ընկել է այս տղու մեջքին, այսենց որ գործիքը այդ գլիսանդոնը տենց ա եղել։ Այստեղ են ուրեմն թողել է, սենց մեկ հատ մի ձեռով այսենց, մի ձեռով ջութակն է, այս մի ձեռով էն սոլիկը, տեղավորում է։ Մենք էլ ոնց որ պայմանավորված լինենք, սենց как будто препятствие какое-то, սենց երկուսով ոտը բարձրացրեց, որ ոտի վրա։ Այսպիսին էր երեկոն Շանթում Արա Գևորգյանի համար, մնացեք մեզ հետ։ Իսկ մինչ այդ հաղորդումը հասանելի է Շանթ Digital TV հավելվածով։ Ներբեռնեք, բաժանորդագրվեք և դիտեք եթերից ավելի շուտ։